Տիկինդավոյան, դուք եք ցանկացել, խնդրեմ։ Շնորհակալություն պարոն Պապիկյան ներկայացման համար, շնորհակալություն ընդհանրապես այս քննարկման համար։ Հարգելի գործընկերներ, քանի որ դավաճանության մասին երկար խոսվեց, ես ուզում եմ նաև դավաճանության մի տարբերակի մասին խոսել։ Լինում են դեպքեր, երբ մարդիկ ինչ-որ քաղաքական թիմի հետ ուզում են ճանապարհ անցնել, հետո ինչ-որ մի իրավիճակում այդ քաղաքական թիմից դուրս են գալիս, սկսում են այդ քաղաքական թիմին հայհոյել։ Ես կարծում եմ, դա էլ է դավաճանության տեսակ, ու դրա մասին էլ պիտի խոսենք դավաճանության մասին թվարկելիս։ Կառավարության ծրագրի շրջանակներում, պարոն Պապիկյանը լավ ներկայացեց, ուղղակի պարոն Քոչարյան, մեր գործընկերները, քանի որ իրականում չէին եկել կառավարության ծրագրի հաստատմանը, ինձ հետաքրքիր է, ինչու են նաև այս ծավալում, այս քննարկումը այն հարցերի վերաբերյալ, որոնց չեն էլ մասնակցել ժամանակին, իրանք ուղղակի եկել են, սակայն էլի գովելի է, որ եկել են, բայց ներողություն պարոն Քոչարյան, ես պիտի անդրադառնամ 5-րդ Շահյասյան հետ կապված այս հարցին, որը շատ է հուզել մեր գործընկերներին, և երբ Տիկին Գրիգորյանն ասեց, որ դավաճանության պատճառով բանակը գրավիչ չի դառնում զինվորական դառնալու համար, դուք ասացիք այդպիսի բան, դուք ինձ մի ընդհատեք, մի խոսքով, սակայն բանակը նաև գրավիչ չի դառնում այն դեպքում, երբ մեր գործընկերները հպարտանում են, որ իրենց պատգամավորի օգնականը մասնակցել է սեպտեմբերյան գործողությունների ժամանակ, պարոն Մանուկյան, բայց այդ նույն պատգամավորները սեպտեմբերյան գործողությունների ժամանակ ազգային ժողովի դարպասների մոտ ողջունում են, որ ազգային ժողովի դարպասները մարդիկ ջարդ են։ Դե սեպտեմբերի 15-ին, պարոն Մանուկյան, եղելը, ես ոչ մի փաշ չեմ աղավաղում, իմ խոսքը նրա մասին է, որ բանակը թույլատրում են բոլոր նմանատիպ գործողությունները։ Ես ավարտում եմ պարոն Քոչարյան, որովհետև այն ինչի մասին մենք խոսում ենք և մեր գործընկերներն էստեղ գալիս խոսում են, ամենօրյա ռեժիմով գնում է մամուլով տարբեր ձևերով, SNN-ն, ամեն ինչ խոսում են, Զանգեզուրի միջանցքի խոստումը ումից ա դուրս եկել, գոնե այդ մասին կխոսեն, 5-րդ Շահյասյուննա, դա թե 5-րդ Շահյասյուն չի, երբ ասում են վարչապետը բանավոր խոստացել ա, դա 5-րդ Շահյասյուննա, թե 5-րդ Շահյասյուն չի, դրա մասին չեք խոսի, չէ, բայց կգաք, դուք ինձ մի ընդհատեք, և կգաք էստեղ ինչ-որ վեհ գաղափարներից կխոսակ, և կասեք ինչու են հղում կատարում 5-րդ Շահյասյանը, մի հուզվեք ընդհանրապես, թող նա հուզվի, որ 5-րդ Շահյասյան հետ որևէ կապ ունի, պարոն Մանուկյան, հիմա դուք խիստ հուզվեցիք, խնդրում եմ մի հուզվեք։ Ես պարոն Քոչարյանը ինձ կարող է ընդհատել։ Շատ լավ, հանգիստ։ Ես ավարտում եմ պարոն Քոչարյան։ Սիրեք իրար։ Այո, հանգիստ։ Շնորհակալություն եմ հայտնում պարոն Պապիկյան ձեր զեկույցի համար, նաև այն նրա համար, որ զեկույցը բավականին հագեցած էր այն դրույթներից, որոնք բերված էին, ներկայացված էին, և նորից ուզում եմ ձեզ հորդորել, որ ընդհանրապես հանգիստ եղնեք, ոչ մի բան տեղի չի ունեցեք, շնորհակալություն։ Դուք շատ կարևոր մի գաղափար հնչեցրեցիք, այս ամենի մեջ ինչ էլ խոսենք, բանակի գրավչությունը պետք է լինի առաջնային, ինչով բանակի գրավիչ պետք է լինի, իր սպայակազմով, իր զինվորով, իր հակուկապով, իր նվիրվածությամբ, այն ինչի, որ մենք նախատեսում ենք այս ծրագրի արկայությամբ դարձնենք իրականություն։ Այդ համազգեստը 90-ականներին նույնիսկ համազգեստ էր չէր, բայց համազգեստի մարդը գրավիչ էր, այսօր էլ աղջիկները պետք է նայեն այդ համազգեստի հետևից, տղաները պետք է չնայեն աղջիկներին, դա այդպես հնչեցնում եմ ես, բայց այդ համազգեստը, այդ գրավչունը բանակի, այդ բանակի սպայակազմի կայացման գործում հսկայական անելիք կա, և պարոն Պապիկյան, քանի որ ես չէի ուզում ելույթ, բայց արձանագրեմ, որ ձեր խոսքում կար անկեղծություն, իսկ այդ անկեղծության բացակայությունը, եթե լիներ, այստեղ մենք կլինեինք պարզապես քաղաքական թնդանոթների կրակոցների մեջ։ Հարգելի գործընկերներ, քանի որ ելույթները ավարտվել են,
Ես պարոն Խաչատրյան խնդրում եմ էլի, որովհետև ոնցորթե պրոբլեմ ենք ունենում։ Ես կարծում եմ կամ փակի ժամանակ արձագանքի պաշտոնության նախարար, եթե եզրափակիչ ունի։ Խնդրեմ, եզրափակիչ եմ արձանը տալիս եմ պարոն Պապիկյանին եւ ազգային օդոքսյան ծառայության տնօրենի խնդրանքով նիստը կփակվի եւ մեր բոլոր հարցերը համատեղ ֆորմատում պաշտպանություն եւ ազգային ամտանգություն մենք ընդեղ ունենք հարցեր քննարկվելիք պարոն Աբազյանի զեկույցից հետո որտեղ մի քիչ ֆորմատի հետ կապված մենք կողմնորոշենք ոնց ենք աշխատելու այդ ռեժիմով հիմա լսեք պարոն Պապիկյան հիմա եզրափակիչ ելույթ կունենա այո Չէ, եզրափակիչ չէ, թող